Վանացայնեն ռադիո պեմագանացում։ Հագոբ Բարոնյանի քաղաքավարության վնասներ կորձեն հատվածմը։ Գներգայացնեն Հովհաննես և Թորոս Հելվաջյաններ։ Zakaraga ays irigun gera gure mekde uden. Şunura galem Margosaga, pay çengir narkal, vorovede urishtum mahara birbatsen. Gagachem. Gkhntrem. Khoskes mi godrem. Mi aner. Che mi aser. Mi stiper. Inch kla mekde jamalak kantsunen kichma. Aghek payts. Khastal inche yertank. Vorovede vas chap gstibes kor, yesal chem merjer yertank. Gitses Zakaraga, shunura galem. Yesal shunura galem. Zakaraga mastika gıxmek. Voç. Anangeli biz bu korzazek. Voç. Yorum. Voç. Seni konyak gıxmek. Voç. İnç gıxmek uremen. Voç inç. Çiğdek. Kanim dari gavur yes ömberik çem korzazer. Ömberik kes korzazer. Voç. Vodkıt batnem. Voç. İrav gıses. İnçü sütrosim. Aslazı çiles. Çem xmer. Gadak gıles ediz. İnç harka gadaganelu. Հիմա մաստիկա չես խմերտուն։ Ոչ, դյուզ, ոչ, ռող, ոչ, կոնյակ, ոչ, ինչու գաբրիս կոր ուրեմն։ Կխմես, կխմես, կադակ կնես կոր։ Չեմ խմեր Մարգոսաղա։ Ամոթի աղպար չի խմել գլա, լսված պան է, նստողները վրանուս խնդացուն ենք միդի։ Սովորություն չունիմ եղպար, ինչու գստիպեք։ Գրի ես ինչ ես բեմարդ, օրին չխմվիր, պերդիտ համի ինչ կինես տուն, հա։ Օրի չի խմել եղեր, գխնդրեմ Զաքարաղա, վերջացուն ենք ասխաղը։ Ինչ ենեմ։ Քավատը մի այն խմե, մեզի շիշմը մաստիկա պերեք։ Քավատ մը գխմեմ խաթեր տամար։ Շնորհակալ եմ, ժամանակին հարմարելու է, չի խմողին վրա գխնդան հոս։ Շատ աղեք։ Հրամեցեք։ Գենթանություն։ Անուշ։ Yelnek Margosaga yetege hacik. Tergaluk e. Dasın yergukim modetsav. Jama miçev kanim bidi nıstink os Margosaga. İnçuk acaba reskor paregam? Nıstink, hosink, dunyetank inçirek. Ays aden geragul gutvi, anasun neru guden hima. İnç, anoti estul. Çe çe, pınav çe. Գիտե անոտի ես երտանք։ Չէ, այս ադեն գերագուր գուդվի։ Շիրակ զրուս է գաղաչեմ, ես կուզեմ, որ էյլան միշլ լաստուն, վիրահլան միշլ լաս, չեն է ինչ ասկծա։ Ես կուզեմ, որ հյուրս կևլ է միշլ լա։ Երտանք թե որ անոտի ես։ Չէ, չէ, պնավ, չէ։ Գրգրպնեմ Զաքարաղա, եթե անոթի ես երթանք։ Չէ, այս ադեն գերագուր գուդվի։ Գրգրպնեմ, շիդակ զրոց է կաղաչեմ, ես կուզեմ, որ սե էյլան միշը լաստուն, վերահլան միշը լաս, չեն է ինչ ասկծա։ Ես կուզեմ, որ հյուրս կեսլան միշը լա։ Երթանք թե որ անոթի ես։ Անոթի չեմ։ Է խոսե ուրեմն, թամը բատմե, արձանի պես ինչու մունչ կեցերես, կենթանություն։ Անուշ, անմահություն։ Հատ մար քեզի դամ։ Չէ, կլուխս կտարնակո։ Հա, խոսենային, կենթանություն։ Անուշ։ Հա, Զաքարաղա, խոսմուն է իրն է, ինչ ըրիրան։ Որ կործը։ Որ լլան է լլա, խոսմը լլադ է, կարե որ ժամանակ անցունել չէ մի։ Հանանգ է, հանանգ է։ Չու խոսի սախպար, կիշերներ ինչպես ժամանակ կանցունեք կոր։ Չերեկներ ինչ կնեք կոր, արդուները ինչով գսպաղիք կոր։ Անոտ ուտեն է մարելի կուկագոր վրաս։ Ինչպես է ղամնայինք այդ կործը։ Մերքոնին կործը։ Հա, Մերքոնին կործը։ Մերքոնը հանցավոր էր այդ կործին մեջ, ժամարած շերթայինք ու սեղան նստեինք։ Հա, երավ գսես, վայ ամբիդան, վայ, Մերքոնեն չեի հուսան։ Չարդղա է։ Ամբիդան է, ամբիդան, պատմենայինք։ Երգար է պատմությունը, կայլի բես անութի է։ Եկող երգարը լա, սվիգակիշ մխոսիլ դամ, որ պասվի, գնեղանակ որ սավալլ մարդը։ Հիմա չեմ գնար պատմել,
Anoti poran. Şeytan uçuyor da hangi? Anuş. Jama Mege. Şala, gertan. Saha şivas makrem. Margo Saga, uşmratsin. Gukambor, gukambor. Margo Saga, Margo Saga, yertan. İmba, imba. Margo Saga, yergar riz. Yega be. Margo Saga. Kağaçım, kağaçım kiçma, nesye gülmektir yerden. Çem kar. Ye gül. Boç. Kıparganam ha. Pats bir yertan. Ayo ayo. Yega, garzem kezi spasusi kiçma. Vınaş çuni, vınaş çuni. Kezi de saçı de svor kanko yega. Ays irigun keves kezi barda garem. Vodki vara hat mık denges. Çe! Yertan. Sadarek yertan, yertan uçun. Anuş. Yertan. Ayo yertan. Yertan. Վանացայնեն ռադիո պեմագանացում, Հագոբ Բարոնյանի քաղաքավարության վնասներ քորձեն հատվածմը։ Ներգայացուցին Հովհաննես և Թորոս Հելվաջյաններ։ Yes, time.